դում, նրան դա դում, ծանր ու թեթև ողջորն անում, աչքից շուղ է հանել փորձում, իր գերանը չի նկատում. Առօրյան է սահպարտի, ինքնահավան մարդը միայն ուրիշներին դատել գիտի, քանզի շուտ են ամորանում, ով է ինքը, սատանայից է սնուցվում, ենպես ծծում, կարծես կատն է սիրով ուտում, ոնց մոր ստինքը. Բավական է, ուշքի եկեք, հիշեք, կյանքը ձեր շատ է կարճ, ձեր անձերով դուք զբաղվեք, ոչ թե քնեք, ոնց ծմրան արջ. Մի մոռացեք, կատատաստան, և դատողը տերն է միայն, տերը տալիս է ապաստան նրանց, ովքեր խորը զղջան. Իսկ թե ով ինչ արեց երեք, ով ինչ խնդիր ունի կյանքում, մի դատեք ու չարախոսեք, տերն է միայն մարդկանց դատում. Ուրեմն կամ մեկ դատավոր, ով մերցնում է կենթանացնում, նա ուզում է մարդկանց բոլոր տանի երկնի արքայություն։